Օհ, կտրատելու գործն այսօր չի ավարտվի։ Հապա այս հոտավետ սոխը աչքերն էլ արցունք հոտում է։ Այլևս ոչ։ Ներկայացնում ենք բանջարեղենը վարկյանների ընթացքում մանրացնող ձեռքի կոմպակտ կտրիչը, ինչը կատարում է 10 անգամ ավելի արագ, քան դանակը։ Հապա նայեք, 1 շերտի կտրում դանակով կամ 10 հրաշալի շերտեր 1 հպումով։ Հոյակապ է, միշտ դուք երկար ձողիկներով դանդաղ կտրատում եք, այս սարքը կտրատում է 1 ամբողջական սոխը, արդյունք օգտվելու ժամանակ էլ չմնաց։ Ինչու կտրատել ընդամենը 1 շերտ խնձոր, եթե կարելի է մի քանի մասի բաժանել։ Կտրիչի հավաքածուն իր մեջ ներառում է չժանգոտող պողպատես սայրեր։ Կարող եք կտրատել ինչ կամենաք, անհավանական արագ։ Կտրատեք հաս շերտերով, մանը շերտերով, խորանարդիկներով, շերտատեք ամբողջական միրգը 1 ակնթարթում։ Կտրատեք մթերքն անմիջապես ջեռոցի, թավայի, կացայի կամ անմիջապես ապուրի մեջ։ Մրգային աղցան պատրաստեք անմիջապես աղցանամանի մեջ հաշված վարկյանների ընթացքում։ Արագ, առողջարար մի աղցան պատրաստեք լանչի համար։ Միսն ու պանիրը խորանարդիկների բաժանեք վարկյանների ընթացքում։ Կտրիչի հավաքածուն իր մեջ ներառում է նաև այս փոքրիկ հրաշալի տարան, կտրված մթերքը պահպանելու համար։ Ուստի կարող եք կտրատել, փակել ու պահպանել սառնարանում, ուղղակի ցողեք ջրի տակ կամ տեղավորեք սպասք լվացող սարքում, այնուհետև կողպեք ու պահեստավորեք։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, պատվիրեք բանջարեղենը վարկյանների ընթացքում մանրաստող ձեռքի կոմպակտ կտրիչը հենց իմա։